աշխատանք, նվիրում և ձգտում։ Այսպես 2000-ականների սկզբին Հայաստանում առաջին անգամ ներդրվեց լիզինգը։ 19 տարի հիմնադրման օրից մինչև այժմ Ակբա լիզինգը շուկայի բացարձակ առաջատարն է։ Առաջինն ու առաջատարը վերաբրենդավորվում է, սկսվում է աշխատանքային նոր փուլ, նոր շնչով, նոր ձգտումներով, ավելի թվային, խելացի ու նորարար։ Մեր նպատակն է, որ մեր հաճախորդների ձգտումները օգնենք դարձնեն իրականություն։ Ձգտումը դարձրու իրականություն, հենց այս կարգախոսով Ակբա լիզինգը շարունակելու է դինամիկ զարգացումը։ Միայն վերջին 3 տարիներին ընկերությունը եռապատկել է ցուցանիշները։ Ներկապային լիզինգային պորտֆելը կազմում է 40 միլիարդ դրամ և տարեվերջում կկազմի ավելի քան 50 միլիարդ դրամ։ Եվ առաջիկա 2 տարիներին նախատեսում ենք կրկնակապատկել այդ լիզինգային պորտֆելը հասնելով մինչև 100 միլիարդ դրամի։ Այս ամենը բնականաբար չի կարող լինել առանց հաճախորդների լավ սպասարկման, ավելի ճկուն լինելու, նորարարական լուծումներ առաջարկելու։ Այսինքն մենք լինելու ենք էլ ավելի հաճախորդակենտրոն, էլ ավելի մրցունակ, էլ ավելի թվային։ Ցորենի հասկից մինչև էլեկտրոմոբիլներ, դասական գյուղատնտեսությունից մինչև ինովացիոն տեխնոլոգիաներ, սա խորհրդանշում է Ակբա լիզինգի անցած ուղին, երբ ծառայությունը մուտք գործեց շուկա ուշադրության կենտրոնում գյուղատնտեսությունն ու գյուղացու հոգսերի թեթևացումներ։ Ստեղծվել էր հնարավորություն, որ ֆերմերները կարողանան ձեռք բերել գործիքներ և արտադրական միջոցներ։ Մենք պատրաստ ենք շարունակել մեր ներդրումն ունենալ, որպեսզի այս շուկան ավելի զարգանալ։ Այժմ Ակբա լիզինգի ներդրումները տնտեսության բոլոր ճյուղերում են, շինարարությունից մինչև բժշկություն։ Իսկ Green Leasing ենթաբրենդի ներքո ֆինանսավորվում են կանաչ տնտեսությունները, արևային կայանները, էլեկտրական մեքենաները։ Բրենդինգը կօգնի, որպեսզի մենք ավելի ներկայանալի լինենք, ավելի սիրված լինենք, լիզինգի հաճախորդները հաջողված տնտեսավորումներ են, լավ ճանաչում են շուկան, գնահատում են իրենց արժեքները և իհարկե միշտ ուզում են պահպանել իրենց լիդեր լինելը։ Սկսելով միայն գյուղատնտեսությունից, այսօր մենք գրեթե ծածկում ենք տնտեսության բոլոր ճյուղերը, բոլոր ոլորտները և իհարկե նպաստում ենք սրանով, որպեսզի հանրապետությունում փոխվի տեխնիկական սարքավորումների պարկը և որպեսզի ավելի ժամանակակից նոր արտադրություն ունենանք, լավ շինարարություն ունենանք և ի վերջո լավ մեքենաներ վարեն մեր ազգաբնակությունը։ Եթե կա ձգտում, ամեն բան հնարավոր է։ Հայաստանում լիզինգային շուկայի 50%-ից ավելին զբաղեցնող Ակբա լիզինգը խոստանում է աջակցել իր գործընկերներին, իրենց ձգտումները իրագործելու ճանապարհին։